Անդրադառնալով առհասարակ այս թույլատրելի առավելագույն արագության գերազանցումը։ Թույլատրելին այդ պահի դրությամբ հատուկ նշանակության մեքենայի համար եղել է 100 կմ/ժ։ Բայց երթևեկել է 187 կմ/ժ խաչմերուկային հատվածում։ Բայց պետք է հասկանանք, որ այստեղ գործ ունենք ոչ թե զուտ, այսպես ասած, լեգիստական, մի քիչ իրավաբանական, էլի ասեմ, տրամաբանության հետ, այլ հասարակ պարզ տրամաբանության եւ իրավաչափության վավերապայմանների հետ։ Մասնավորապես, եթե մի քիչ պարզ մարդկային լեզվով ասեմ, լեգիստական տեսությունը ասում է կապ չունի թե իրավունքը բան եւ այլն ինչա։ Եթե ինչ-որ մի բան օրենքով տառացին նշված է, ապա դա թույլատրելի է։ Բայց իրավաչափության մեր կանխավարկածը, որով թվում է թե մենք եվրոպական իրավունքի կրող պետությունը պետք է առաջնորդվի, այլ բան է ասում է, որ պետք է ամեն դեպքում գրված նորմերը եւ մարդկանց կատարած գործողությունները բխեն իրավունքից եւ արդարացվածությունից։ Եվ այս պարագայում որևէ գործողությամբ, անկախ նրանից կարող է օրինակ այս 187-ը կամ 100 թույլատրելին, որը հետագայում այս դեպքից հետո բարձրացրեց մի հատ էլ 110, նույն հաջողությամբ կարող էր սահմանվել, որ օրինակ 200 կմ/ժ-ն է թույլատրելի։ Այսինքն այդ միակ հանգամանքը, որ թույլատրելին եղել է 200, դեռ այս ամբողջ իրավիճակը իրավաչափ չի դարձնում, որովհետև մենք գործ ունենք օրվա լույս ժամի հետ, ամենաբանուկ ժամի հետ, ժամը 6-ը, երբ որ բոլորը աշխատանքից դուրս են գալիս, մեքենաներով, հետիոտները ոտքով եւ այլն։ Երկրորդը, մենք գործ ունենք քաղաքի կենտրոնի հետ, ավելի բանուկ հատված։ Երրորդը, մենք գործ ունենք խաչմերուկի հետ եւ հետիոտնային անցումով կահավորված խաչմերուկի հետ, այսինքն դա մայրուղային խաչմերուկ չի եղել կարգավորվող, որը չի ունեցել։ Մենք ունեցել ենք պոտենցիալ այնպիսի հատված, որտեղով երթևեկում են եւ թույլատրված է, որ երթևեկում են քաղաքացիները։ Այսինքն այս պարագայում թեկուզ դա լիներ թույլատրելի 200 կմ/ժ արագություն եւ այլն, վարորդի ողջամտությունը եւ իրավական կարգավորումը պահանջում է, որ ինքը հաշվի առնի այդ հանգամանքը եւ նոր միայն մտնի խաչմերուկ։ Եվ այստեղ մի կարևոր հանգամանք էլ կա, ոչ ոք չի չեղարկել Հայաստանի Հանրապետությունում վթարային իրավիճակը կանխարգելելու վարորդի պարտականությունը։ Մենք հազարավոր այդպիսի դեպքեր ենք ցավոք սրտի մինչ այսօր տեսնում, երբ որ չնայած օրինակ հետիոտը երթևեկելիս է լինում չնախատեսված վայրով, չթույլատրված վայրով անցած լինում եւ ցավոք սրտի վրայերթներ ենք ունենում, կամ ցանկացած այլ իրավիճակում, երբ որ օրինակ տուժող կողմն է մեղավոր հանդիսանում, չնայած սա այս դեպքը չի, նորից եմ կրկնում։ Վարորդները շատ հաճախ մեղավոր են ճանաչվում հենց այս վթարային իրավիճակը չկանխարգելելու կարգավորմամբ։ Այսինքն օրենքը ասում է կապ չունի թե ինչքան ոչ օրինական է վարվել դիմացի տուժող կողմը, ամեն դեպքում, երբ որ դու տեսնում ես, որ ստեղծվում է վթարային իրավիճակ, դու պետք է կանխարգելես այդ իրավիճակը։ Եվ այս պարագայում ուղղակի այս արագությամբ խաչմերուկի վրա սլանալը զրկել է հենց վարորդի գիտակցման որոշմամբ, զրկել է իրեն այդ վտանգը, այդ վթարը կանխարգելելու իրական հնարավորությունից։ Ես կուզեի մի հարց էլ տալ եւ դրանից հետո կապ կլինի թե ինչպես կանդրադառնանք մյուս դեպքերին, նմանատիպ դեպքերին, հարցը փոփոխությանն է վերաբերում հենց այս նույն որոշման հատուկ տրանսպորտային միջոցների արագության հենց վերաբերյալ շեմի նոր փոփոխություն կա, բացառություն կա այս նոր փոփոխությամբ, որտեղ նշվում է պաշտոնյաներին սպառնալիքի վերաբերյալ, եթե սպառնալիք են տեսնում են, որ սպառնալիք կա, կարող են զանց առնել այդ վերին շեմը։ Սրա մասին դուք կուզեի, որ խոսեր Տաթև ջան, եւ ինչու է սա վտանգավոր եւ օրինակներ բերենք հետո։ Սպառնալիքի հանգամանքը շատ ուղիղ կարգավորված է քրեական օրենսգրքի ծայրահեղ անհրաժեշտության հոդվածով, այսինքն
կարիք չկա ամրագրելու սպառնալիքի արկայությունը, որպեսզի կամ օրինակ ծայրահեղ անհրաժեշտությունը նաև կարգավորված է վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքով եւ դա լեգիտիմացնելու կեղծ ձևով օրակարգ բերելու անհրաժեշտություն ամենևին չկա, որովհետեւ եթե տվյալ գործում հիմնավորվեր, որ վարորդը գործել է ծայրահեղ անհրաժեշտությունից պայմանավորված, բնականաբար ոչ մի պատասխանատվության մասին խոսք գնալ չի լինում։ Սա եւս մի իրավունքի եղանակով քարոզչություն իրականացնելու միտում է, որով ստեղծելու այսպիսի մի իլյուզիա, որ վարչապետը շրջապատված է վտանգներով եւ սպառնալիքներով, մինչդեռ իրականում հաստագրված այս ժամանակահատվածում մենք որևէ ռեալ սպառնալիքի դեպք չենք տեսել։